ուրեմն կուզեի ծովից կուպալնիկով նկար դնեի, մի երկու օր անցներ, մտնեի տուն, տենայի, որ կիսուրս քրոջն ա զանգե, բողոքվում ա, կիսուրիս քուրն է, թե բա բաժանվել են, Արփիկ, էդ ինչ նկար ա դրե, տեղս չեմ գտնում, մենք դաժե լողանալուց ներքև չէինք նայում, մայկատրուսիկով էինք լողանում, էդի դնելու վիդա սայթի մեջը։ Մտնեի սենյակ, ասեի, չեմ հասկանում, ինչն ա աննորմալ, ինչ ծով գնալուց հետո բուշլատ, բանը, շուբ, պալտո տանեմ, որ լավ լինի։ Կիսուրս ասեր, չի բորբոքվար, բայց էդի կնգա վիդա, որ դու սայթի մեջը դրել ես, զանգեի մարդուս, ասեի սրանից հետո որ ծով գնանք, մամայիդ շուբը վեկալելու եմ հագնեմ, որ քննարկելու բան չունենան, գնայի սենյակ տեղս չգտնեի, փռ-փռեի, գժված, գայի կիսուրիս ասեի, բա որ քո քուրը իրա Viber-ին կամբինացիայով նկար ա դրե, դրան ինչ կասես։ Ասեր, էնի մեծ կնիկ ա, ինչ է ունի, չիր ու չամիչ ա դառե։ Ասեի, դե չիր ու չամիչ ա դառե, տո դնի մարդը չայով խմի։ Այդպիսի սկանդալային սեր եմ ուզում։